ինձ թվում է դուք ինձ հետ կհամաձայնվեք։ Եվ այդ ամենատարածված հարցը, որ բոլորին է հետաքրքրում ու բոլորը ուզում են այդ ազատվել դրանից, դա առավոտվա հոգնածությունը։ Եթե ձեզ մեջ կան մարդիկ, ովքեր արթնանում են հոգնած, արդեն կոմենտներում գրեք «ես» բառը։ Եթե դուք առավոտը արթնանում եք դժվար, եթե դուք ուշ եք արթնանում, ուշ եք քնում, եթե դուք գլխացավով եք արթնանում կամ դժվար եք ընդհանրապես, ձեզ երկար ժամանակ է պետք արթնանալու համար, այն որ ուշքի պիտի գաս, ոչ մեկի հետ չես ուզում խոսես, այն որ ոչ մեկին չես ուզում տեսնես, այն որ դու առանց սուրճի չես կարողանում քո աչքերը բացես, առանց սուրճ խմելու օրը չի սկսվում, դա արդեն խոսում է նրա մասին, որ ժամանակն է եկել մի բան փոխել ձեր սննդի մեջ։ Մերսի շատ, Անժել ջան։ Եվ բարև ձեզ, ոնց կարող եմ ձեզ հետ կապ, անձնական նամակ գրեք, խնդրում եմ, անձնական նամակ այստեղ, կամ միանգամից Ռուզանա 5354 իմ Instagram-յան էջը, բարև ձեզ։